2020-ն առանցեական տնտեսական կորուստների չի անցնելու կանխատեսումն էկոնոմիկայի նախարարին Տիգրան Խաչատրյանն ասում է, կորոնավիրուսը հարվածում է գրեթե բոլոր ոլորտների զարգացմանը, բայց պետությունն այս վիճակում բիզնեսին մենակ չի թողնում։ Վերջին երկու օրերին նախարարությունը փոքր ու միջին բիզնեսից 120 դիմում է ստացել։ Արագ ու առանց ավելորդ թղթաբանության վարկ ստանալ կարող են այն տնտեսվարողները, որոնք 2019-ի ընթացքում ունեցել են 24-ից 500 միլիոն դրամի շրջանառություն, բայց չեն ունեցել ժամկետն անց հարկային ու վարկային պարտավորություններ։ Դիմումները կքննեն, ՊԵԿ-ի ու ԱԿՐԱ-ի բազաներում էլ կստուգեն, որքանով է օրինապահ եղել բիզնեսմենն ու դրանից հետո միայն կփոխանցեն գումարը։ Եկող շաբաթվա ընթացքում վստահ առաջին միջոցները ֆինանսապես կհասնեն այն կազմակերպություններին, որոնք հաստատել են իրենց համապատասխանությունը սահմանված կարգապահության պահանջներին։ Սա տնտեսության աջակցման 4 գործիքներից մեկն է, գործադիրն օգնության ձեռք է մեկնում նաև գյուղացուն ու ֆերմերներին։ Պահպանելով նախկինում գործող ծրագրերը, Գարնանը դաշտ մտնող հողագործին հնարավորություն է տալիս մինչև 1 միլիոն դրամ նոր միկրովարկ ստանալ։ Նախարարն ասում է, այս տարի կառավարությունն ամբողջությամբ կփակի նաև գյուղվարկերի տոկոսները։ Չնայած մենք այս պահին դեռևս տվյալներ չունենք, որովհետև առևտրային բանկերը որոշակի պարբերականությամբ են մեզ տեղեկացնում կատարված գործարքների քանակի և ծավալների վերաբերյալ, բայց կարող եք վստահ լինել, որ տարվա ընթացքում այս եղանակով պետական աջակցությունից օգտված ֆերմերների քանակը կլինի առնվազն 10,000, իսկ վարկային ռեսուրսները կլինեն առնվազն 60 միլիարդ կամ ավելի։ Առևտրային բանկերի որոշ մասնաճյուղեր թեև փակ են, բայց հայտերն ընդունվում են, նախարարը հորդորում է դիմում ուղարկել, որ աշխատանքի վերականգնման դեպքում վարկի հարցն արագ լուծվի։ Հատուկ մոտեցում է նախատեսված նաև խոզաբույծների ու թռչնաբույծների համար։ Բացի այն, որ խոզաբույծությամբ զբաղվելու համար կարող է այդ վարկառուն 30%-ով ավելի քիչ գրավային ապահովում առաջարկել բանկին, ինքը հատուցվում է այդ ֆերմերը նաև կառավարության կողմից բոլոր այն տոկոսների գումարը, որը վարկը բանկը սահմանել էր, ֆինանսական կազմակերպությունը սահմանել էր տվյալ վարկավորման համար, այսինքն ստանում է 0%-ով վարկ։ Գործադիրի մեկ այլ ծրագրով առևտրային բանկերը կընտրեն իրենց համար հուսալի գործընկերներին ու նրանց համար արագ եղանակով հասանելի կդարձնեն ֆինանսական միջոցները։ Չորրորդով էլ կառավարությունը կվճարի այն կազմակերպությունների ամեն 5-րդ աշխատողի 1 ամսվա աշխատավարձը, որը մարտի վերջի դրությամբ չի կրճատել անձնակազմն ու աշխատավարձային ֆոնդը։ Բիզնեսին էլ հարկային արձակուրդ տրամադրելու նախարարն արձագանքում է նման հարց չի քննարկվում։ Բոլորը, ովքեր ունեն եկամուտներ, պետք է իրենց եկամուտներից վճարեն հարկեր, նրանք, ովքեր ունեն կարիքներ, կառավարություն տարբեր գործիքներով և տարբեր աջակցության եղանակներով փորձում է հասցեագրել այդ կարիքները և ցուցաբերել անհրաժեշտ աջակցություն։ Կառավարությունը նախատեսում է ավելացնել ֆինանսական ծախսերը, եթե պետք լինի նաև արտաքին պարտք վերցնելու հաշվին, նշում է նախարարը, բայց ընդգծում, այդ որոշումը պետք է լինի խելամիտ ու քննարկված։ Անուշ Մուրադյան, Լուրեր։